Ճանկանական բար ծեր հետևողականությունը բոլորին հայտնի եւ շարունակական կլինեմ բոլոր ասավելացները մեր հնարավորությունների շրջանակներում պետություն։ Ես ասեմ, որ այսօր հրավիրված էր նաեւ պետք է լիներ պաշտպանության փոխնախարարը, ինքը հիվանդ է, հարգելի, շատ Գաբրիելը Բալայան տեղյակիկ եւ առողջություն մաղթենք մեր գործընկերոջը։ Հիվանդությունը բոլորից դուրս ծեցում է եւ ոնց որ թե հաջող նաև ընթացք ունենք, առողջացածները գնալով շատանում են, և դա ազգային իմունիտետի ավելացման հնարավորություն է տալիս, ինչքան էլ քննարկվի կորոնավիրուսի ընթացքը ամբողջ աշխարհում, նույն տրամաբանության շրջանակներում է։ Ինչևէ, հարցեր հիմնական զեկուցողին։